300 000 աշխատատեղը պարտադիր է, որպեսզի մենք կարողանանք զարգացնել մեր անվտանգությունը։ Սուտ բառերով, սուտ խոստումներով անվտանգություն չի զարգանում։ Մենք պետք է ստեղծենք ուժեղ բանակ, բայց ուժեղ բանակը առանց գումարի անհնար է ստեղծել։ Որպեսզի ունենանք վստահելիություն, մարդիկ վստահ լինեն, որ ոչ մի արտաքին վտանգ չկա, որպեսզի մենք հանգիստ պայքարենք ներքին վտանգների հետ, քանի որ այս կառավարությունը ինչքան արտաքին վտանգ է բերել մեր երկրի գլխին, 5 անգամ ավելի շատ ներքին վտանգներն են։ Ամբողջ հասարակությունը ներսից քայքայվում է։ Մենք դրա դեմ էլ ենք պայքարելու։ Մարդիկ իրենց գումարները ծախսելու են իրենց բարեկեցության վրա, ոչ թե նարկոտիկներ օգտագործելու կամ խաղամոլությամբ զբաղվելու։ Դա էլ նրանից է, որ աշխատանք չկա։ Մարդիկ գնում են վարկ են վերցնում, որ խաղամոլությամբ զբաղվեն։ Շատ պրոբլեմներ կա, իրոք շատ պրոբլեմներ կա երկրում, իսկ այդ պրոբլեմների մասին իրոք մտածող չկա, որովհետև մարդիկ ունենալով 25% ռեյտինգ ամեն ինչ անում են, որ մնան իշխանության։